Հարգելի հայրենակիցներ, ինչպես նշվեց, ազգային ժողովի Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները, որպես համաձայնեցված միասնական թեկնածու ներկայացրել են Թադևոս Էջիկի Ավետիսյանի թեկնածությունը մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի անդամի 5 տարվա պաշտոնավարման ժամկետի համար։ Պարոն Ավետիսյանի կենսագրականը ներկայացնեմ։ Պարոն Ավետիսյանը 50 տարեկան է, ավարտել է Երևանի համառ88 միջնակարգ դպրոցը գերազանցությամբ, ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսագիտական ինստիտուտը ընդհանուր տնտեսագիտության ֆակուլտետը համաշխարհային էկոնոմիկա մասնագիտությամբ, կրկին գերազանցությամբ, 99-2002 թվականին ավարտել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի տնտեսագիտության տեսություն մասնագիտությամբ ասպիրանտուրան առկայացուցմամբ, 2022 թվականին պաշտպանել է տնտեսագիտության թեկնածուի գիտական թեզը, ստացել է տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան, հարկային համակարգի ազդեցությունը օտարերկրյա ներդրումների ներգրավման գործընթացների վրա թեմայով։ 2009-2012 թվականներին պարոն Ավետիսյանը ստացել է նաև իրավագիտության մասնագիտությամբ կրթություն, մագիստրոսի աստիճան, այսինքն պարոն Ավետիսյանը տնտեսագիտության թեկնածու է եւ իրավաբան։ 2014 թվականից նաև դոցենտ տնտեսագիտության մասնագիտությամբ։ Շուրջ 3 տասնյակ գիտական հոդվածների, գիտական, ուսումնական, մեթոդական եւ հետազոտական աշխատանքների հեղինակ կամ համահեղինակ է։ Պարոն Ավետիսյանը իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1999 թվականից նախ որպես դասախոսական աշխատանք իրականացնելով Պետական տնտեսագիտական ինստիտուտի միջազգային տնտեսական հարաբերությունների ամբիոնում, իսկ 25 թվականի սեպտեմբերից նաև ֆինանսական շուկաների եւ ինստիտուտների ամբիոնում դասավանդում է միջազգային ֆինանսներ, միջազգային ֆինանսատնտեսական հարաբերություններ, միջազգային տնտեսագիտություն 1 եւ միջազգային տնտեսագիտություն 2 մակարդակները, արժութային շուկաներ եւ արժութային քաղաքականության դասընթացները։ 2003-2006 թվականներին Թադևոս Ավետիսյանը աշխատել է նախագահի աշխատակազմում հակակոռուպցիոն մոնիտորինգի հանձնաժողովի նախագահի օգնականի պաշտոնում եւ որպես փորձագետ մասնակցել է թե առողջապահության, սոցիալական պաշտպանության եւ կրթության ոլորտներում կոռուպցիոն ռիսկերի ուսումնասիրության աշխատանքներին եւ թե նաեւ հակակոռուպցիոն ռազմավարության եւ դրա իրականացման միջոցառումների ծրագրի մշակման եւ դրա իրականացման մոնիտորինգի աշխատանքներին։ Բազմաթիվ իրավական ակտերի նախագծերի մշակման հեղինակ է։ 2006 թվականից մինչև 2018 թվականը պարոն Ավետիսյանը աշխատել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, սկսելով իր աշխատանքը բաժնի պետից և բարձրանալով մինչև նախարարի տեղակալ պաշտոնը։ Զբաղվածության բաժնի պետ է եղել, մշակել է ու մասնակցել է, ղեկավարել է զբաղվածության պետական քաղաքականության ոլորտի կարգավորման ողջ իրավական բազան, նաև ռազմավարությունը զբաղվածության ոլորտի 2013-18 թվականներին միջոցառումների ծրագրի հեղինակն է, ղեկավարել է հանրային ծառայության ոլորտում վարձատրության միասնական համակարգի ներդրման, որը նաև այսօր էլ գործում է իհարկե առանձին աղճատումներով, ինչպես նաև աշխատանքային օրենսդրության բարեփոխումների նպատակով ստեղծված մասնագիտական աշխատանքային խմբեր է ղեկավարել, որոնք մշակել են օրենսդրական փոփոխությունների մեծածավալ փաթեթներ։ 2019-23 թվականներին որպես Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան ՊՕԱԿ-ի Ամբերտ հետազոտական կենտրոնի փորձագետ ակտիվ մասնակցություն է ունեցել Լոռու, Տավուշի եւ Շիրակի մարզերի սոցիալ-տնտեսական զարգացման մոդելի մշակման, ինչպես նաեւ աշխատաշուկայի վերլուծության եւ զբաղվածության պետական կարգավորման ծրագրային լուծումներին։
երիտասարդների աշխատանքային միգրացիայի ազդեցության և կանխարգելման հնարավորությունների, համայնքների ժողովրդագրական իրավիճակի փոփոխության գործընթացներում և այլ հետազոտական աշխատանքներում։ 2018-2021 թվականներին պարոն Ավետիսյանը Հրայր Մարուխյան հիմնադրամի փորձագետ է աշխատել, ակտիվ մասնակցություն ունենալով պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի հիմնախնդիրների բացահայտմանը, վերլուծությանը, մենաշնորհերի դեմ պայքարի մեխանիզմների կատարելագործման, վառելիքային շուկայի առկա հիմնախնդիրների բացահայտման և հնարավոր լուծման ուղիների, մանրածախ առևտրի ոլորտում համակենտրոնացման միտումների, Հայաստանում աշխատանքային իրավունքների պաշտպանության ոլորտում խնդիրների բացահայտմանը, Եվրասիական տնտեսական միության և Իրանի Իսլամական Հանրապետության միջև ազատ առևտրի գոտու ստեղծման հնարավորությունների վերլուծության հեղինակ է, ԵԱՏՄ ազատ առևտրի համաձայնագրերի և ներքին շուկայի պաշտպանության վերաբերյալ հետազոտական աշխատանքների հեղինակ։ 2021 թվականի օգոստոսի 2-ից մինչ օրս Ազգային ժողովի պատգամավոր է Հայաստան խմբակցությունում։ 2021 թվականի օգոստոսից մինչև 2022 թվականի հունիսը Աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալն է եղել, 23 թվականից մինչ օրս տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է։ Պարոն Ավետիսյանը այս ընթացքում նաև ինքնակրթությամբ և վերապատրաստումների հսկայական փորձով է հայտնի, 2006, 7, 8, 9, 13, 10, 23 թվականներին ակտիվորեն մասնակցել է միջազգային առևտրի խթանման խնդիրներին, ընդառաջ երիտասարդության զբաղվածությանը, երիտասարդների զբաղվածության խթանման առաջնահերթություններին, աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից կազմակերպված ուսումնական բոլոր դասընթացներին, աշխատանքի միգրացիայի քաղաքականություններին, ԵՀԿ անդամ երկրներում, ԺՄԻԳ-ի Վարշավայի գրասենյակում, 2010-13-16 թվականներին նաև քաղաքացիական ծառայության վերապատրաստումներն է անցել, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի կազմակերպած միջազգային տնտեսական հարաբերությունների թեմայով մասնագիտական վերապատրաստումներ։ Պարոն Ավետիսյանը ունի նաև հանրային ծառայության մեջ փորձի հետ միասին նաև պարգևատրումներ, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության մեդալով է պարգևատրվել և վարչապետի հուշամեդալով։ Պարոն Ավետիսյանը ամուսնացած է, առայժմ 2 զավակ ունի։